ի վերջո ներսում ազգային ժողովի նիստ է ընթանում, լարված իրավիճակ է եւ փաստորեն այստեղ են զոհված ինձ առողների ծնողները։ Ո՞ն է նրանց նպատակը եւ ինչ կոչով են հանդես գալու։ Ես ուղղակի տեսա, որ մեր ծնողները կոչ են արել եւ գրեցի, որ միանում եմ նրանց, որովհետեւ այլ տարբերակ չկա, այսինքն ո՞նց կարելի է հիմա նստել տանը, էլի։ Պարզ է, որ այս պահին ուղղակի մեզ անհուսություն է հանել, որովհետև մենք գոնե լավ գիտենք ինչ է ցավը։ Եվ մենք չենք ուզում, որ մեր ազգի յուրաքանչյուր մայր այս նույն ցավը գրի, որ մենք ենք կրել։ Ինչքան պիտի նստենք, ու մենք ու՞մ ենք ուսներս դրել։ Ես նորից եմ ասում, մենք պիտի այս պահին հանդես գանք որպես ազգ եւ ոչ թե որևէ քաղաքական ուժ կամ չգիտեմ, ես ոչ մեկի վրա հույս չունեմ, բացի ազգից ես որևէ մեկի վրա հույս չեմ դնում։ Եթե քաղաքականություն ենք խաղալու, կործանելու ենք երկիրը։ Այս պահին պատերազմ է հայտարարված ազգին։ Եվ ներսից է հայտարարված, եւ դրսից է հայտարարված։ Սեփական իշխանությունը պատերազմ է հայտարարել սեփական ժողովրդին, սեփական ազգին։ Մենք հիմա ստիպած ենք երկու ճակատով պայքարել։ Այնտեղ մեր երեխաներին են կոտորում, բայց որոշումը այստեղ է կայացվում, հասկանում եք, այստեղ է մեր խնդիրը։ Հիմա մեր գրասենյակի տակ գրում են գնացեք սահման։ Մեզ եք ասում գնացեք սահման։ Մեր որդիները, որ սահմանում զոհվում էին ու իրենց կյանքն էին տալիս, որ դուք այսօր այդպես խաղաղ ապրեք, մեզ էլ դիտողություններ գրեք, դուք որտեղ էիք։ Այդ որդիների կյանքը այսօր որոշվում է շենքում։ Եվ որ այս շենքում կլուծենք հարցը, եւ որ այստեղ կլինեն ճիշտ մարդիկ, բոլորս կգնանք սահման։ Ես առաջինը կմեկնեմ սահման։ Այնպես որ խելքս օրեսելու ժամանակ չի։ Դժտամին մտել է, ձեր ճանապարհները վերցրել է, կապան արդեն ճանապարհ չկա։ Ինչի մասին եք մտածում։ Ով կգա, ով կգա, ով ուզում է թող գա։ Ղեկավարի հիմա խնդիրը մեկն է։ Այս իշխանությունները պիտի օր առաջ հեռանան, ժամ առաջ պիտի հեռանան, նրանց ամեն օրը կյանքերը արժենում։ Սա է ամբողջ խնդիրը։ Եթե որևէ մեկը կա, որ գիտի, թե ուր գնանք, ճիշտ ասի, գնանք այնտեղ։ Բայց այստեղ է, որ ազգի ժպիտով այսօր այդ մարդը ստահակը այդ ազգային ժողովի ամբյունը ժպիտով հայտարարում էր, պատմում էր ադրբեջանցիների առասների մասին եւ դիրքորոշման մասին։ Անգամ նայելն արդեն նյարդերը չի դիմանում։ Ո՞ւմ ենք սպասում, ինչ ենք սպասում, որ բոլորիս կոտորեն, կոտորվեք խնդրեմ։ Ես կոտորվելու ցանկություն չունեմ։ Ես մենակ էլ մնամ, կպայքարեմ։ Հետևաբար այս կռիվը պիտի մինչև վերջ տալ։ Սա արդեն նահանջի տեղ չունի։ Սա է ամբողջ խնդիրը։ Ինտոնան, ի վերջո Իշխան Սաղաթելյանը նաև հայտարարել է նրա մասին, որ պետք է բանակցություն լինի նախագահների, պաշտպանության նախկին նախարարների եւ կաթողիկոսի կլոր Սեղան հանդիպում է առաջարկում։ Ինչ է կարծում դրա մասին, արդյոք դա կլինի եւ այս փուլում դա արդյոք պետք է թեմա։ Ես գիտեք, չեմ էլ ուզում լսել, թե Իշխան Սաղաթելյանը ինչ է ասել։ Ես որևէ մեկի վրա այլևս հույս չեմ դնում։ Այդ ուրեին, այդ երկու տարի արդեն պատերազմից հետո գոռում ենք շուտով նորից պատերազմ կսկսվի։ Ուրեին մինչև հիմա։ Հիմա նստենք սպասենք, մինչև նախագահներ որոշեն, կամ այդ նախագահները 30 տարի ինչ արեցին, որ հիմա ինչ պիտի անեն։ Ես կարծում եմ, այս պահին թող հավաքվեն, դեմ չեմ, եթե որևէ մեկը կարող է մեկ հյուլեյով օգուտ տալ այս պահին, ապա թող հավաքվեն, բայց նախ եւ առաջ ժողովուրդը ինքը պիտի ոտքի կանգնի։ Մինչև հիմա նախագահները հույսով էին ապրում, որ այսօրն ընկանք։ Դրա համար հիմա ժողովուրդ ինքը պիտի ոտքի կանգնի, կամ ուրիշ խնդիր, ուրիշ տարբերակ։